Ավը, պարտապես կարանտինյորին բախվեցինք մի շարք խնդիրների հետ, քանի որ հեռավար աշխատանքի ուսուցումը պահանջում է մեդիա գրագիտություն ու պետք է օնլայն գործիքներին որը մինիմալ մակարդակով տիրապետել։ Սակայն սա էլ լուծում չէ, քանի որ հնդածած այնպիսի խնդիրներ են առաջանում, որոնց համար հավելյալ գործիքներ են անհրաժեշտ։ Հենց այստեղ է որ օգնության հասնում տարատեսակ հավելվածներն ու հարթակները։ Եվ այսպես, 5 հայկական թույն ստարտափ, որոնք կհեշտացնեն ձեր կենցաղը, դրանցից որոշներն ունիսկ կենսական նշանակություն ունեն։ Գնացինք։ Եվ այսպես, Նումի Հավելված ստեղծված հատուկ աուտիզմ ունեցող երեխաների ու նրանց ծնողների համար ստեղծվել է 2018 թվականին։ Մտահղացման հեղինակը Գայանե Հովանեսյանն է, սակայն հավելվածն իրականություն դարձավ այդ նրանց համատեղ ջանքերով։ Երբ խոսեք մարդասիրությունից ու սոցիալական պատասխանատվությունից, հիշեք իրենց։ Եվ այսպես, ինչ է անում Նումի։ Եթե երեխան ունի աուտիզմ, ապա այս հավելվածն իսկական նվեր է։ Հավելվածը խաղի միջոցով երեխային բացատրում է ամեն ինչ, ինչպես վեր կենալ անկողնուց, ինչպես հագնվել, ինչպես լվացվել, ինչ պետք է անել լվացվելուց հետո։ Ընդամենը 1-2 անգամ եւ երեխան ինքնուրույն կարող է կառավարել իր առօրյայի մեծ մասը։ Հատկապես կարանտինիորին եւ մասնագիտացված հաստատությունները փակեն, այս հավելվածը կդառնա երեխաների ու նրանց ծնողների իսկական ընկերը։ Իդեպ, այնտեղ երկու բաժին կա՝ մեկը ծնողի համար, մյուսը երեխայի, հենց ծնողն է տալիս իր երեխային համապատասխան կարգավորումները։ Ու մի բան, ոչ մեկի համար գաղտնիք չէ, որ աուտիզմ ունեցող երեխաները հակված են տնից փախչելուն։ Այս հավելվածը լուծում է նաև այդ խնդիրը, քանի որ նրա մեջ ներդրված GPS համակարգի շնորհիվ հնարավոր է ոչ միայն հետևել երեխային, այլև հստակ որոշել նրա տեղակայման վայրը։ Հաջորդը CRISP։ Մեկուսացման օրին շատերդ արդեն հասցրել եք ծանոթանալ այս հրաշք հավելվածի հետ, եթե դեռ ոչ, ապա հիմա իսկական ժամանակն է։ Կարանտինի օրին տանն աշխատելն ամենահարմար տարբերակը չէ, բայց դե ուրիշ գնալու տեղը չկա։ Պատկերացրեք, որ տեսազանգի միջոցով մասնակցում եք մի շատ լուրջ կոնֆերանսի կամ էլ պարզապես դասաprocess-ին ու մեկ էլ CRISP հավելվածի շնորհիվ այս խնդիրն այլևս սարսափելի չէ։ Ընդամենը 1 կոճակ ու վերջ, ձեր զրուցակիցն այլևս ոչ մի աղմուկ չի լսում։ Իհարկե այն ամենն ինչ տեսակ մոնտաժ էր։ Հիմա դիտեք օրիգինալ տարբերակը։ Սկսում եք խոսալ, թղթակալ ծափարից վեր։ Ծափարը հիմա տեսնենք ոնց է ընթանում ծափարը։ Ոնց է ծափարը, քանի որ ծափի վարքը տեսնենք ոնց է աշխատում։ Դա մենք միացնում արդեն տեխնոլոգիան, ծանոթ մազուտը աշխատել։ Որը ցանկացած դուք 2018-ին ստեղծված ստարտափն արդեն հասցրել է իր ուրույն տեղը գրավել միջազգային շուկայում։ Անցյալ տարի Product Hunt հարթակում CRISP-ը ճանաչվեց տարվա ապրանք ու արժանացավ Golden Kitty կամ Ոսկե Փիսո մրցանակին։ Desktop հավելվածը հասանելի է գրեթե բոլոր տարածված օպերացիոն համակարգերի համար, աշխատում է շատ հեշտ։ Ընդհանրապես 1 կոճակ եւ աղմուկը խլացված է։ Հավելվածի հեղինակներ՝ Նայես Տղեկտեն, Արտավատ Մինեսյան ու Դավիթ Բաղդասարյան։ Աջորդը Virtual հավելվածն է։ Այն իսկական նվեր է հատկապես ինվես մարկանց համար, որոնք մոլորվելու ու ճանապարհները չհիշելու իվերուս տրված աղանդուն են։ Այն իսկական նվեր է նաև զբոսաշրջիկների համար։ Հավելվածն աշխատում է լրացված իրականության տեխնոլոգիայով, եթե ձեզ անծանոթ կամ էլ ծանոթ քաղաքում փնտրում եք որևէ բան, ասենք թանգարան, հոսթել, հյուրանոց, հասարակական զուգարան, խանութ կամ նույնիսկ պուլպուլակ, հոգ չէ, հավելվածը ձեզ ցույց կտա, թե որ ուղղությամբ ու քանի մետր գնաք, ու դա կանի շատ էսթետիկ ու յուրահատուկ ձևով։ Հիմա տեսնենք ինչպես է աշխատում հավելված ես։ Խնդրեմ Լևոնին մոտենալ ինձ, Լևոն մոտեցիր։ Ահա։ Տեսեք, սեղմում ենք, բացում ենք հավելվածը։ Ասեղմում ենք այս կոճակի վրա, էկրանի վերին աջանկյունում տեղադրված։ Ահա։ Վերջ։ Տեսեք, այն ուղղությամբ, որտեղ որ պահում ենք հեռախոսը, նա ցույց է տալիս, թե այդ ուղղությամբ վրա ու քանի մետր հեռավորության վրա ինչ ենթակառուցվածքներ կան, տեսեք, խանութ, դպրոց, չգիտեմ, ռեստորան, հյուրանոց, անգամ եկեղեցի։ Տեսեք, հիմա ավելի մանրամասն համար 87 հիմնական դպրոցն է այս ուղղության վրա։ Սեղմում ենք դրա վրա եւ հավելվածը մեզ քարտեզով ցույց է տալիս, թե մենք որտեղ ենք գտնվում դպրոցը, որտեղ է գտնվում ու ինչպես ընդհանրապես հասնել այդ դպրոցի մոտ։ Իդեպ, ցանկալի է ընտրել կատեգորիաները, թե դուք ինչ եք փնտրում, ընդ որում կարող եք փնտրել ամեն ինչ, քանի որ ես ապրում եմ Քանաքեռում ու այստեղ քիչ բան կա, սակայն քաղաքի հագեցած հատվածներում դուք պարզապես կխճճվեք էկրանի վրա, այնքան բան ցույց կտա։ Ու եթե ցանկանում եք գնալ որևէ այլ երկիր, ընդհանրապես հարկավոր է ներբեռնել այդ երկրի տվյալները ու բարի ճանապարհ։ Ֆրոնտի, այսինքն սիրահարվում եմ վեբ ծրագրավորողները, հատկապես full stack վեբ ծրագրավորողները։
բացատրեմ ինչու, ընդհանրապես ծրագրավորողների մի զգալի հատված, եթե չասեմ մեծամասնությունը, պարզապես յուրատուր նող կայքի ապրում IELTS լեզվից, CSS-ից, եւ ես էի ծրագրավորում սովորում, այս լեզուն ինձ ամենադժվարը տրվեց, դա որովհետեւ սիրելու բանը չի, իրականում ինձ ծրագրավորման լեզու է չի, սակայն առանց դրա հաճախ անհնար է, դրանով հիմնականում գրում են կայքի front-end հատվածը, ավելի շատ ձևավորում են այն, հիմա ինչ է առաջարկում front-end Էլ կարիք չկա կյանքի լավագույն տարիներն ու նյարդերը ծախսես CSS-ի վրա տանջվելու համար։ Պարզապես լուսանկարեք ձեր հավանած կայքի դիմելեսը, ներբեռնեք կայքում ու վերջ։ Հարկավոր է լուսանկարը ներբեռնել կայքի սերվեր, որից ընդամենը մի քանի վայրկյան հետո կստանաք կայքի դիմելեսի HTML CSS կոդը։ Առաջին փոփոխությունները կատարելուց հետո արդեն ունեք ձեր սեփական front-end-ը։ Այս գործիքի շնորհիվ էլ կարիք չի լինի անգամ փորփրել Bootstrap-ի միլիոնանոց գրադարանները ու տանջվել։ Ուշերը կխնայեք ավելի կարևոր գործերի համար։ Եվ իմ ամենասիրելի ստարտափներից մեկը, եթե ոչ ամենասիրելին, Forge Fiction։ Այս ստարտափն առաջին անգամ իր մասին իմացվեց 2019 թվականի հուլիսին Սևան Ստարտափ Սամիթի ժամանակ։ Այն բոլորովին նոր խոսք է ոչ միայն հայկական ստարտափ էկոհամակարգում, այլև գրականության ոլորտում։ Երբևէ մտածել եք, որ կարող եք խմբակային գիրք գրել, չէ՞։ Դե նայեք։ Ամեն ինչ ավելի քան պարզ է։ Հավաքվում եք մի քանի հոգով, գրանցվում հարթակում ու առաջարկում գրքի գաղափար։ Եթե քվեարկության փուլը գաղափարն աստում է, սկսում են հավաքվել այդ գաղափարի համախոհները ու ասում, թե գրքի որ հատվածն են պատրաստ գրել։ Օրինակ, դուք տալիս եք գաղափարն ու ասում, որ կգրեք ենթադրենք գրքի առաջին գլուխը։ Մնացած մասնակիցներն էլ հանձնեն առնում մյուս գլուխները։ Եթե գրքի նույն գլխի մի քանի օրինակ կա, դրանք նույնպես դրվում են քվեարկության։ Երբ բոլոր գլուխները պատրաստ են, գիրքը գնում է խմբագրման ու տպագրության։ Իդեպ, եթե լավ երևակայություն ունեք ու լավ գրիչ, այս հարթակի շնորհիվ ձեզ մի օր կարող են նկատել Հոլիվուդում կամ ասենք Netflix-ում։ Իրականում գաղափարը հենց նման կերպ է առաջացել։ Երբ Գահերի խաղի վերջին սերիան հողին հավասարացրեց բոլոր երկրպագուների հույսերը, սկսեցին տարբեր հարթակներում վերջաբանի իրենց տարբերակն առաջարկել։ Դուք էլ այս հարթակում ինչու ոչ, կարող եք ձերը առաջարկել։ Առաջին գիրքն արդեն պատրաստ է, կոչվում է True Darkness։ Դիզայնը պարզապես փառը հերստացվել։ Հարթակում գրում են մեծամասամբ fantasy ժանրում, սակայն դա չի նշանակում, որ ժանրային որևէ սահմանափակում կա։ Կայքում արդեն բազմաթիվ գրքեր են գրվում, եթե ոչ հարյուրավորները, սակայն այսպիսի մի բան նկատեցի, որ դրանցից եւ ոչ մեկը հայալեզու չէ։ Հիմա այսպիսի մի առաջարկ, ես ունեմ մի գաղափար պատմություն հայկական վամպիրի մասին, անունը Դախանավար, անունը ես չեմ հորինել, հայկական ֆոլկլորում իսկապես կա նման կերպար։ Հիմա ովքեր ցանկանում են միանալ այդ գաղափարին, գրեք մեկնաբանություններում, առաջարկեք նաեւ ձեր տարբերակները եւ գուցե մի օր հրատարակենք հայկական վամպիրի մասին առաջին հայալեզու պատմությունը, իհարկե Forge Fiction-ի օգնությամբ։ Այսօր այսքանով, այս ցուցակն իհարկե պարբերաբար թարմացվելու է, այնպես որ սեղմեք լայք, բաժանորդագրվեք մեր YouTube-յաների և այն զանգակի վրա պարտադիր սեղմեք, որպեսզի բաց թողնեք ամենակարևորը։ Չաո։